Նրանք կմսխեն ամբողջը, կենթանակերպի 3 ամենածախսող նշանները, եւ այսպես. Խոյ, իմպուլսիվ փողծախսող է, վառ խառնվածքով խոյերը ունակ են հսկայական գումարներ ծախսել իրենց դուր եկած բաների վրա, նույնիսկ եթե չեն կարող նման ծախսել թույլ տալ։ Իրենց իմպուլսիվության պատճառով նախ ծախսում են, հետո միայն մտածում։ Ընդ որում նրանք երբեք չեն ափսոսում իրենց խելագար ծախսերի համար, գնումների կատարման ինչ ծրագիր էր, որ խոյերը մշակեն, և նրանք սիրում են դա անել, միևնույն է շատ կարճ ժամանակով են հետևում դրանց, նախ ընտրելով ապրել իրենց հնարավորություններից դուրս։ Առյուծ վատագույն ծախսողն է։ Առյուծները սիրում են շքեղություն, գումար ծախսելով ոչ միայն իրենց, այլև մտերիմների վրա։ Ընդ որում նրանք հաճախ ծախսում են փող, որը չունեն, պարտք վերցնելով կամ լրացուցիչ աշխատանքի հնարավորություններ գտնելով։ Նույնիսկ եթե նրանց եկամուտները միջինից ցածր են, դուք դա երբեք չեք հասկանա։ Առյուծները, օրինակ, սիրում են կրեդիտ քարտեր օգտագործել շքեղ կյանքի պատրանքը պահպանելու համար։ Կշերք, ծախսելը նրանց արատն է։ Կշերքների համար փող ծախսելը մեծ խնդիր է, քանի որ նրանք հաճախ կորցնում են իրենց գլուխը և ծախսում ավելին, քան կարող են իրենց թույլ տալ։ Նրանք բառացիորեն տարված են շքեղ իրերով, մեքենաներից մինչև կահույք, սպասք, զարդեր և դիզայներական հագուստ։ Նրանք իրենց ոչնչից չեն զրկում, նույնիսկ եթե դա նշանակում է, որ պետք է ամիսներով, գուցե տարիներով գումար խնայեն։ Շնորհակալություն մեր ալիքին բաժանորդագրվելու և նյութը դիտելու համար։ Thank you.